բարի գալուս Wine Cocktails Wednesdays մեր առաջի հանդիպմանը եւ բարի գալուս Վանարդի գինու գործարան։ Շատ կարճ ասեմ, ինչու ենք որոշել խոսել գինու կոկտեյլների մասին եւ սկսել այս շարքը։ Դա գալիս է այն հիմնային գաղափարից, որ Վանարդիում մենք գինին համարում ենք արվեստ, մի ստեղծարարական, մի ամբողջ ցիկլ, որը տևում է 1 ամբողջ տարի։ Խափեցի, չի տևում ընդամենը 1 տարի, քանի որ շշի մեջ դեռ զարգանում է եւ ձևավորվում է գինին, ձեր բաժակի մեջ նույնպես փոխվում է։ Հետո մենք սիրում ենք գինին համատրել։ Վստահեմ, ովքեր որ ծանոթ եք Վանարդիի հետ կամ հույսով եմ ապագայում կծանոթանաք, մենք սիրում ենք գինին համատրել արտի տարբեր ոլորտների հետ, բնականաբար ուտեստի հետ, երաժշտության, երգի, բարի, ֆիլմի, թատրոնի։ Մենք շատ ենք ուզում, որ գինու մշակույթը զարգանա եւ մարդիկ ընկալեն, որ գինին կենսակերպ է։ Եվ նորից, ինչու գինու կոկտեյլներ։ Գիտեմ, որ գինու աշխարհում գինու մասնագետները, գինեսերները մի քիչ իրականում մի քիչ է բավականին սարսափում են գինին որևէ այլ հեղուկի հետ խառնելու գաղափարից, բայց նպատակ հմտորեն, հա, բույրերը եւ համերը ճիշտ նախտելով, ինչպես որ համատում ենք ուտեստների հետ, նույն ձեր մոտենան գինու կոկտեյլների եւ այդ պիսով գինին ավելի հաճախ, ավելի շատ ներկա լինի մեր կյանքում։ Մենք անցյալ տարի սկսեցինք կոկտեյլների մասին մտածել, մասամբ իշնորիվ մեր այսօրվա առաջի հյուրին, Ռաֆայելին, ով բարմեն է, միքսոլոգ եւ Երևան Cocktails-ի հիմնադիր։ Իմ մասին մի քանի բառ ասեմ, իմ անունը Ռաֆայել է, ես աշխատում եմ այս բարին Դաբու կոկտեյլ բարում, որը գտնվում է Կասկադում, իմ հետևի պլանումը նաև Երևան կոնտենսի հիմնադիրն եմ, որը որ ամենասկզբում բաց ստեղծվել էր որպես հոբբի, մի քանի տարի հետո արդեն դարձավ որպես catering service ու սկսեցինք նաև տեղաշարժվող կոկտեյլ բարեր մատուցել որպես ծառայություն տարբեր միջոցառումների ժամանակ։ Շատ բարի։ Բայց մի քիչ համեստ եք գտնում, ես կարծում եմ, որ մեծ լումա ունեք նաև կոկտեյլների մշակույթը Հայաստանում զարգացնելու մեջ։ Ու Դաբուն համարվում է այս պահի Երևանի top կոկտեյլ բարից մեկը, որտեղ աշխատում ամենասկզբից, եւ կոկտեյլների այսպես ասած զարգացումը Հայաստանում կարելի ասել սկսել է մոտավոր մի 4 տարի առաջ, 2-4 տարի առաջ, որի մեջ բնականաբար նաև մեծ դիմա ունեցել եմ ես։ Հիմա այս տարվանից սկսած եւ նախորդ տարվա կարելի ասել վերջից սկսած նաև սկսել եմ մի քիչ անցում կատարել եւ փորձել եմ ավելի գինների մշակույթն էլ մտնել կոկտեյլների ոլորտի մեջ, կարելի է ընդհանուր գիններով ինչ որ հետաքրքիր միքսեր պատրաստել, նաև գինները կարելի իհարկե վայելել մաքուր վիճակում, ինչպես նաև մյուս օրինակ ալկոհոլային խմիչքները։ Եկեք համտեսենք ձեր ստեղծագործությունը, առաջինը կանգուն գինիով, չէ՞։ Հա։ Մեզ պետք է շատ սառույց եւ մեծ տարողությամբ բաժակ։ Բրիտի որակը կարելի ասել կոկտեյլի համի մեջ շատ մեծ դեր է կատարում, ինքը սպիտակ գույնի է ու իր մեջ մեծ քլորի պաշար կա, այդ նշանակում է, որ սառույցը անորակ է ու իր ջուրը այդքան էլ մաքուր չի։ Բառնելուց հետո իր մեջ ջուրը հավաքում, այդ ջուրն ենք հեռացնում, որպեսզի ինքը միջքի համերը ավելի շատ չբացի, ինչքան որ ավելի մեծ պետք է։ Մեր ուրեմն առաջին կոկտեյլի համար մեզ անհրաժեշտ է նարինջի լիկյոր, կանգուն, սպիտակ չորգինի։ Ես փորձել եմ ու իմ համային ռեցեպտորներով հասկացել եմ, որ իր մեջ մի քիչ ցիտրուսային մաս կա, որոշել եմ ցիտրուսային մասը ընդգծեմ նարինջի լիկյորով եւ տոնիկով իրան հաղորդեմ ավելի թեթևություն, որպեսզի ինքը ավելի հեշտ լինի խմելը ու գազերով կլինի, ամառը, արև, գազեր, թեթև կոկտեյլ։ Ընդհանրապես ասեմ, մարդ շատ են հարցնում, թե ինչ հերթականությամ կամ ոնց հերթականությունը, չգիտեմ, ինչքան մարդու մոտ է այդ ամենը,
հարցական, բայց ասեմ, որ հերթականությունը ընդհանրապես էական չի կոկտեյլների պատրաստման մեջ, եթե ինչ-որ շոթեր չեն ցարկում շերտերով, ուրեմն 80 մլլիլիտր հոտը այնքան սենց լվանում է ինձ հոտը։ Ա, ես մենակ եմ, ես միշտ ասում եմ գինու համար, հա ձեր քիմքն է ամենա ուժեղ կարգադրողը, թե ինչպես պետք է վայելել, ինչպես պետք է խմել, ու կարող է դուք ուզում եք մի քիչ ավելի շատ գինի, կամ մի քիչ ավելի շատ նարնջի դիկյոր։ Ես նոր ուզում էի դրան անդրադառնալ, ես ընդհանրապես շատ քաղցր կոկտեյլներ չեմ սիրում, մի քիչ ավելի հակված եմ դեպի թթվաշ կոկտեյլներ, եւ սա շատ բալանսավորված է, շատ դաշնակ է, եւ թթվայինն է, եւ քաղցրը իրար հետ ցենց մերված են, ցենց ոնց որ մետաքս լինի։ Ես չեմ բացի գինուց բացի ուրիշ բան, պարզ գինուց բացի ուրիշ բան այսպես կնկարագրեմ։ Իհարկե։ Անցեք երկրորդ կոկտեյլին։ Անցնենք։ Ասեմ մի քիչ գինու մասին, ի տարբերություն առաջի գինուն, այս գինը ոսկեհատ խաղուից, մեկ ամիս նեցվել է տակառների մեջ, եւ այդ մեթոդ գինեգործության մեթոդներից ելնելով եւ խաղի տեսակի տարբերություններից ելնելով, այստեղ կան մի քիչ ավելի մարմնություն, նորից կացի թվայնություն, թարմեցնող, բայց նաեւ կա շատ թեթև շնորհիվ տակառին վանիլի քիչ սպեցիալների նշույլներ։ Սկիզբը լրիվելի նույնն է։ Այլես մատրով, փոքրիկ տրոր է, մի քիչ տրոր է։ Դե, փորձենք։ Այնքան հետաքրքիր է, որ ես դեռ զգում եմ գինու համը հստակ եւ լիմոնչելոյի։ Իհարկե։ Կոկտեյլի միտքը այն է, որ մենք խառնենք մի քանի բաղադրիչ եւ ստանանք ընդհանուր բոլոր բաղադրիչների գարմոնիան, այսինքն բոլոր բաղադրիչների համը կամ հոտը կամ միաժամանակ երկուսը միասին միաժամանակ զգանք։ Ես արդեն դրական եմ շատ դրամադրված գինու կոկտեյլների նկատմամբ, բայց շատ զարմացել եմ, թե ինչքան է պահպանվել գինու այսպես խարակտերը, բայց միաժամանակ ոգին եղեք առողջ, խմեք գինի, խմեք գինով կոկտեյլներ, խմեք ուրիշ կոկտեյլներ, ազատ զգացեք, բայց բացահայտեք գինու պոտենցիալը նաև։ Ռաֆայել ջան, շատ շնորհակալ եմ, որ իմ հետ այս կամուրջը ստեղծեցինք, եւ միգուցե անցյալում ավելի պոպուլյար էին գինու կոկտեյլները, եւ մենք վերաակտիվացրեցինք կամ նոր ենք արտնացնում նման սեր մարկանց մեջ, համենայն դեպս նորից կհանդիպենք, շատ մերսի։ Իհարկե։ Սպասում եմ։